Ողջույն, եթերում զինուժն է, մենք ամփոփում ենք անցնող շաբաթը։ Առաջարկող բանակային թեմաների մասին նախամարոտ։ Մարտական դիրքերում շուրջօրյա զգոն ծառայությունը շարունակվում է։ Առաջնագծի մարտիկների շարքում նաև կանայք են զենքը ձեռքին և միշտ պատրաստ կատարելու մարտական խնդիրը։ Գումարտակային զորավարժություն մարտական հրաձգության պայմանական հակառակորդի ոչնչացման գործողություններին հետևել է պաշտպանության նախարարը։ Վարժանքներ են անցկացնում նաև պահեստազորայինները, իրենց հմտություններն ու ունակություններն են ցուցադրել խոհարարներն ու հացթուխները։ Հոգով և սրտով հավատարիմ Հիպոկրատի երթմանն ու առաքելությանը, պատիվ ունենք ներկայացնելու ռազմական բժիշկ բուժծառայության գնդապետ Դանիել Մկրտչյանին։ Եվ հանուն հայրենիաց անմահացած քաջերի մասին Արցախի հերոս ոսկե արծիվ շքանշանի ասպետ Արմեն Կնյազյանի գիտակցված նահատակությունը։ Գաղտնիք չէ, որ մարտունակ զորք ունենալու գլխավոր երաշխիքը զինծառայողների մասնագիտական ունակությունների կատարելագործման ուղղված գործնական վարժանքներն են։ Դրանց ընթացքում առաջին հերթին ստուգվում են միասնական ուժերով խնդիր կատարելու, ներդաշնակ գործելու անձնակազմի կարողությունները մարտական մեքենաներին և հաստիքային զենքերին տիրապետելու աստիճանը։ Այս նպատակների ներմիտված նաև օրեր առաջ Բաղրամյան զորավարժանում անցկացված ցուցադրական գումարտակային մարտավարական զորավարժությունը մարտական հրաձգությամբ։ Ստուգատեսի կրակային փուլին հետևել են պաշտպանության նախարարը, զինված ուժերի գլխավոր շտաբի պետի պաշտոնակատարը և բարձրաստիճան այլ զինվորականներ։ Նախքան զորավարժության մեկնարկը պաշտպանության նախարարը, զինված ուժերի և զինված ուժերի գլխավոր շտաբի ղեկավար կազմի ներկայացուցիչները շրջում են վարժադաշտում բացազատված ուսումնական կետերով։ Սա էֆեկտիվ աշխատանք։ Այո։ Զինված ուժերում կիրառվող և համազորային փորձարկման փուլում գտնվող հարվածային և հետախուզական անօթաչու թռչող սարքեր, ժամանակակից մարտում կիրառվող և արդիականացված ռազմատեխնիկական, ինչպես նաև հատուկ մարտական առաջադրանքներ կատարելու համար նախատեսված ավտոմոբիլային միջոցներ, մարտական դիրքերի և թաքստոսների կահավորման նոր կարգ և առանձնահատկություններ և այլն, արդիականացման աշխատանքների հիմքում նախորդ պատերազմների փորձն է։ Ընդունել եմ, բնակը ձերս զբաղեցրեք։ Մեկնարկում է զորավարժության սցենարով նախատեսված խաղարկային գործողությունները։ Պայմանական հակառակորդը մխրճվել է մեր պաշտպանության բնագից։ Պետք է ներդաշնակ և օպերատիվ կերպով կատարել առաջադրված կրակային խնդիրները։ Խաղարկվում են պաշտպանական, հարձակողական և հակահարձակման մարտավարական դրվագներ։ Գումարտակային մարտավարական խումբը խնդիր էր ստացել դուրս բերել Երման շրջաններ հարձակման համար։ Հարձակվել հակահարձակում կատարել, մխրշված հակառակորդին հետ շպրտել մեր առաջնագծից, վերականգնելով մեր առաջնագիծը և հետագայում հարձակման ուղղությունը շարունակել հակառակորդի ուղղությամբ։ Զորավարությունը կազմակերպել և անցկացվել է նպատակ ունենալով մեր զորքերը հարձակողական մարտում ցուցադրել մեր զինված ուժերի ստորաբաժանման հրամանատարներին ավելի արդյունավետ հարձակումը կազմակերպելու և հաջողության հասնելու նպատակով։ Կատարել սրընթաց գրով, առավելագույն կորուստներ հասցնել հակառակորդին։ Ուսումնական խնդիրները կատարված են, նախնական արդյունքները դրական, գործնական վարժանքը ծառայել է գլխավոր նպատակին, ապահովելով ստորաբաժանումների ներդաշնակումը։ Հովանես Պարաշյան, Վոլոդյա Տերասպացատրյան, Զինուշ։ Միշտ պատրաստ մարտական առաջադրանքի կատարմանը, սա դիրքային ծառայության անփոփոխ հրամայականն է առաջնագծի ամբողջ երկայնքով։ Մեր սահմանների անվտանգությունն ու անձեռնմխելիությունն ապահովելու կարևոր առաքելությամբ դիրքապահները շուրջօրյա ռեժիմով կատարում են իրենց առջև դրված խնդիրները, հետևում հակառակորդի շարժին և գործում ըստ հավանական զարգացումների։ Զինուժն այս շաբաթ ներկայացնում է Հայաստանի հարավային սահմանագոտու պահապաններին, որոնք ուժեղացված ծառայությանը զուգահեռ շարունակում են ամրացնել և ավելի անվտանգ դարձնել խրամատները։ Ընդ որում մարտական հերթապահություն իրականացնող ստորաբաժանման կազմում նաև կին զինծառայող է։ Զինվորական հանդերձանք, առաջնագիծ ու շուրջօրյա մարտական հերթապահություն, այս ամենը լեյտենանտ Անուշ Հովանեսյանի կյանքի ու կենցաղի անբաժան ուղեկիցներն են ավելի քան 2.5 տարի։ Մանկուց սիրել եմ զինվորական ծառայությունը, սովորել եմ պետական համալսարանի բնագիտական ֆակուլտետում, ավարտելուց հետո ամուսնացել եմ, ամուսինս նույնպես սպա է, ուղղորդվելով իր ճանապարով որոշեցի անցնել զինվորական ծառայության։ Անցել եմ սպայական որակավորման դասընթացներ և նշանակվել այս զորամասում որպես դասակի հրամանատար։
Arașnăgâții marticneri și arcum zencă zerkin, patvov, un virumov, leitenant Hovanisiană, catarume, irparta canuțiunere. Nânane vă stavați, ientă ca anzina cazmin, recavarelu, uortelu, hakaracorti și arjin, hetevelu, archirați de cum naev miasna can ujerov, martacan arașadrang, catarelu patas hanat puțiune. Avelis gon lineng, hairena se lineng, amur cangnec merhori vrea, scăzbuncov pe chiar aș nortfeng. Iroc, în tanichi pe seans, numeri țara aițiune. Deci va ruțiune linuma, porțumeng harte. Հոչ ընտոտները հարթելով անցնենք առաջ։ Հպարտ եմ, որ զինված ուժերի մի մասնիկն եմ, հպարտ եմ, որ կրում եմ համազգեստը զինվորական։ Կշերքի մի նժարին ընտանիքն ու երեխաները մյուսին հայրենիքի պաշտպանության վեհ գաղափարը, երկուսը համատեղելով ու դժվարությունները հաղթահարելով, Անուշ Հովանիսյանը նաև շեշտում է. Աստծո կամք կատարում ենք մարտական հերթապահություն, հայրենիքի ծաղմաներ պահելը սրբորեն պիտի կատարենք յուրաքանչյուրս։ Ինքը տեղամարդ յուրաքանչյուրը պետք է պատրաստ լինի հայրենիքի ծաղմաները պահելու։ Ցանկացած իրադրության պատրաստ լինելով։ Այս գաղափարի շուրջ առաջնագծում համախմբված են բոլորը, ընդ որում բոլորն էլ պայմանագրային զինծառայողներ են, որոնց կենսակերպի կարևոր ու անբաժան մասն է դարձել հայրենիքի պաշտպանի դժվարին, բայց պատվաբեր առաքելությունը։ Երկի ավագին հերթապոխը կատարել անձամբ, զենքի լիցքա, թափման լիցքա որման ուշադրություն դարձնել, խիստ ուշադրություն եք դարձնում անվտանգության կանոններին։ 7 տարի է ծառայում եմ դիրքերում, մարտական հերթապահություն եմ իրականացնում, ամենակարևոր բանը այն է, որ լինեն համախմբված, լինենք միասնական, որպեսզի մեր դրած խնդիրը կատարենք գերազանց, կարողանանք պահել մեր սահմանը։ Պիտի գիտակցենք, որ ամեն մեկից նվիրումից, աշխատանքից կախված է մեր սահմանի անդորը, սահմանի անվտանգությունը, մեր երկրի կայունությունը։ Պայմանագրային զինծառայողների նվիրումն ու պատրաստակամությունն էլ ուղեկցվում է դիրքերում ուժեղացված զգոնծառայությամբ, խստորեն պահպանելով անվտանգության կանոնները եւ անընդհատ կատարելագործելով խրամատային ենթակառուցվածքները, դիտորդները օրը 24 ժամ հետևում են հակառակորդի շարժին եւ գործում ըստ վերադասի հրամանի։ Սերժանտ Մանուկյանը պատրաստ է մարտի։ Ունենք տեսադիտարկման սարքեր, անընդհատ հետևում ենք հակառակորդին, ավելի թիկունքային հատվածում, ավելի խորքային հատվածում, անընդհատ ինժեներական աշխատանքներ ենք կատարում, կահավորում ենք խրամուղին, խրամաբջիջները, ամրաշինական կառույցները, որպեսզի մեր առջև դրված պարտականությունները ավելի ճիշտ ու անվտանգ կատարենք։ Անձնակազմի բարեկեցական վիճակը բարձր է, պատրաստ է ամեն հակառակորդի ոտնձգության դեպքում պատասխան հակահարվածի, հաշվի առնելով 44 օրյա պատերազմի փորձը, խիստ ուշադրություն ենք դարձնում ամեն մի խրամաբջջի, ծածկաճեղքի կառուցվածքին, որպեսզի ապահով լինեն անձնակազմը։ Լիցքաթափել զենքը։ Ստուգված։ Զենքը լիցքաթափված է, դրված պահպանակին։ Ու այսպես ամեն հերթապոխի դիրքապահները մարզվում են, ստուգում զենքն ու ստանձնում հերթապոխը, զգոնությունը չթուլացնելով, մշտադիտարկող սարքերին հետևելով։ Առաջնագծում հարաբերական հանգիստ է, առանց կրակի իրավիճակը վերահսկելի։ Հովանես Պարաշյան, Վոլոդյա Տերաստվածատրյան, Զինուշ։ Հայաստանի խաղաղապահ ուժերի բրիգադ 18 տարի խաղաղապահ առաքելություն։ 2004 թվականի փետրվարի 14-ին խաղաղապահ առաջին դասակը մեկնեց Կոսովո, 2005-ից Իրաք, 2010-ից Աֆղանստան, ապա Լիբանան 2014 թվականից։ Այս պահին Հայաստանի խաղաղապահ ուժերի բրիգադի զինծառայողները խաղաղապահ առաքելություններ են իրականացնում Կոսովոյում և Լիբանանում։ Կարգախոսն է, խաղաղապահությունը միայն զինվորական գործ չէ, բայց միայն զինվորականները կարող են այն իրականացնել։ Հայաստանի խաղաղապահ ուժերի բրիգադը հայտարարում է ընդունելություն։ Միջազգային խաղաղապահ առաքելություններ, միջազգային բազմազգ զորավարժություններ, վերապատրաստում միջազգային ռազմական հաստատություններում, օտար լեզուների ուսուցում, արեստավարժ զինվորականների պատրաստում միջազգային խաղաղապահի մասնագիտությամբ, բարձր աշխատավարձ։ Մանրամասն տեղեկությունների համար զանգահարել 022 29 42 25 հեռախոսը համարով։ 44 օրյա պատերազմի օրերին աշխարհի տարբեր անկյուններից բազմաթիվ հայեր հայրենադարձվեցին և անմիջապես մեկնեցին ռազմաճակատ անմնացորդ նվիրվելով Արցախի փրկության ու պաշտպանության գործին։ Այդ նվիրյալներից մեկն Արցախի հերոս Ոսկե Արծիվ Շքանշանյաս պետ Արմեն Գնազյանն է։
Armene բնակվում էր Իսպանիայում, գործարար կյանքում շոշափելի հաջողությունների էր հասել, բայց նրա սիրտը մշտապես բավախում էր հայրենիքի կենսառիթմով. Նա հայ այն տեսակն էր, որ չկտրվեց իր հողից, հավատարիմ մնաց արմատներին եւ հայրենիքին անմնացորդ նվիրվելու պատրաստակամությամբ խորհրդանիշ դարձավ ռազմաճակատում մարտնչող զինվորներից շատերի համար. Գնյազյանների Բաքից Պարսկա եղանակին Մասիս Նանստ Գյուտ շքեղ է. Դեռ պատանեկան տարիքում այգում աշխատելիս, հորը հողագործական աշխատանքներում օգնելիս Արմենը հաճախ էր փառավորվում այս տեսարանով. Գնյազյանների նախնիները Արևմտյան Հայաստանից են գաղթել, իսկ Արմենն իր նախնիների պատմությունը լավ գիտեր ու հաճախ էր կրկնում, որ մենք շատ անելիք ունենք. Ինքը գյուղի տղա ապրում էր Մղչյանում, բայց ամեն անգամ գալուց ամենահարմարից կարիտների դեպքում հիացմունքով պատմում էր թե արցախցիների մասին, թե պատմում էր Արցախ աշխարհի մասին, թե Արցախի արքու բարքի կուլտուրայի մասին. Ամենահարմարից իրոք առիթի ժամանակ ինքը միշտ Արցախից էր թեման թեքում էր դեպի Արցախը։ Ինքը ուզեցավ, որ անպայման ներկա լինի Արցախի ազատագրման համար, որովհետև ինքը իրոք ամեն մի քարի թփի համար բոլորիցս լավ գիտեր, ցավում էր։ Ինքը իրոք ապրում էր Արցախով։ Ապրելով եւ աշխատելով հեռավոր Իսպանիայում, զգալի հաջողություններ գրանցելով գործարար բիզնեսում, Արմենը երբեք չէր կտրվում հայրենիքից։ Հաճախակի էր այցելում Հայաստան, Արցախ, փորձում օգտակար լինել։ Որ գալիս էր առաջի հերթին Արցախ, գալի գնում էր Եռաբլուր Մոնթեի գերեզմանին, դուշմանի շատ էր տեղ տալ, բան դե բեկորի բան տղեք այդ վախտոտ կրված տղեկին ու գալիս էր, էլ Արմեն չէի տերում։ Ես այտենց ասմի, Արմեն ջան, գալիս ես, գոնե մի քանի օր մնաղ կարոտեմ ու հետ էր դառնում։ Արմենը հաջողակ բիզնեսմեն էր, ապրում էր արտասահմանում, կարող էր նյութապես իր օժանդակությունը ցուցաբերել հայրենիքին, սակայն նրա տեսակը ուրիշ էր։ Նա առաջամարտիկ էր ու հիմա էլ իր հայրենիքի ճակատագրի կրողը պիտի լիներ։ 2016 թվականի ապրիլյան մարտական գործողությունների օրերին Արմեն Կնյազյանը զենքը ձեռքին առաջնագծում էր զինվորի կողքին։ 2020 թվականի 44-օրյա պատերազմի նախորեին աղջկա Մարիաննայի հետ կրկին Արցախում էր։ Առաջի պատերազմին ինքը ստեղ չէր, ոչ չներ էր իրան, միշտ ասենց իր բանը միտքը ստեղ էր, Արցախ էր, որ ինքը չի մասնակցել, այտենց ես զգում էի։ Քարերային եկավ, գնաց, մեդալի ներկայացրեցին ու այս պատերազմին ինքը մինչև մի 10 օր, 15 օր առաջ պատերազմից եկավ ընտանիքով, աղջիկը չէր եղել, Մարիանաս չէր եղել ստեղ, տարավ Արցախ, ման տվեց։ Արմենն ասեց, պապա, մտքովս լավ բան չի անցնում, ոնց որ թե նորից պետք է կռիվ լինի ու ասեց, եթե եղավ, ես հետ եմ գալու։ Երկու շաբաթից կռիվը սկսեց։ Երկուսից 3 օր առաջ էին վերադարձել Իսպանիա, երբ սեպտեմբերի 27-ին տարածվեց բոթը։ Թշնամին հարձակման է անցել։ Այնտեղից պատվիրում է իր փոր զինվորական շորերը։ Այստեղ որտեղ որ հակապ, այնս վերով էր, լրիվ ասի Արմեն ջան, ինչ էլ վերովը տա։ Ծիծաղած ասես, զանգել այնտեղից է, քերի քերու տղա ունի, զանգում էստեղ քերու տուն, այդ մա խանութից լրիվ իր հակով բան, շորերը, բացին կեքը բան, որ ժամանակ չկորի ու գնաց։ Ավակ Կնյազյանի խոսքով Արմենի ջոկատը շարժվել էր Հադրութի ուղությամբ։ Հիշում է, Արմենը զանգել ու ռադիոսարքավորումներ էր ուզել, հեռակապի վահանակներ, ասաց, որ իմ 60-ամյակին ինձ նվիրված մեքենան լցնեմ դրանցով ու տամ իր ընկերոջը, որ տանի Արցախ։ Զանգեցի այդ օրը, այդ դեպքի օրը ես էլ ինձ անհանգիստ էի։ Զանգեցի, ասի Արմեն ջան, ավտոն էլ կա, արի մի օրով կարոտել եմ, արի ասի դենեմ գետած, բակգամ, ասի կարոտել եմ, արի, ու տենց չի կա։ Վերջին անգամ հոր հետ Արմենը զոհվելուց 1 օր առաջ է խոսել, հոկտեմբերի 10-ին։ Հոկտեմբերի 11-ից Արմենի հետ կապ հաստատել, այդպես էլ չհաջողվեց։ Հայրը հարցրել էր, արդյոք ուղարկածը պատշաճ կերպով տեղ հասել է, Արմենն էլ խնդրել էր հորը չսրտնեղի հանկարծ, կվերադառնա ու նոր մեքենա կնվիրի նրան։ Հայրն էլ իր հերթին որդուն հորդորել էր մեքենայի մասին չմտածել, խնդրել էր անպայման հաղթանակով տուն վերադառնալ։ Սա էր վերջին զրույցը ու Արմենը վերադարձավ հերոսացած։ Ոչ մի կերպ չեմ կարում համակերպեմ այն մտքի հետ, որ էլ չի զանգելու։
հայրենիքի պաշտպանության ու անվտանգության ապահովման գործում Արցախի Հանրապետությանը մատուցած բացառիկ ծառայությունների ցուցաբերած քաջության ու անձնական արիության համար Արմեն Արտավազդի Կնյազյանին հետ մահու շնորվել է Արցախի հերոս բարձրագույն կոչում։ Դեպքը պատահել էր հոկտեմբերի 11-ին Հադրութի անտառներում։ Որոշ տեղեկություններով Արմենը զոհվել է անոթաչու սարքի հարվածից, երբ վիրավորված էր ուշտապոկնության մեքենայով տեղափոխվում էր հիվանդանոց։ Մանրամասները հարազատներին հայտնի չեն։ Վաղ առավոտյան, երբ դեռ գյուղը նոր-նոր է արթնանում, պարոն Արտավազդն ու Արարատը զրույցի են բռնվում։ Համոզված է, մի օր անպայման խաղաղությունը կվերադառնա հայոց աշխարհ։ Մի օր, երբ հաղթենք։ Նաիրա Համբարձումյան, Արամ Սիմոնյան, Զինուշ։ Այս շաբաթ վարժանքների են մասնակցել նաև պահեստազորայինները։ Այս ամենի կազմակերպումը հնարավորություն է տալիս մշտապես լինելու կազմ և պատրաստ ցանկացած շրջադարձի և իրադարձության։ Հավաքներն այս անգամ խոհարարների և հացթուխների մասնակցությամբ էին։ Տասնօրյա հավաքի ընթացքում պահեստազորայինները ներգրավել են կրակային և մասնագիտական պատրաստության դասաժամերին, դաշտային պայմաններում ղեկավար կազմին են ներկայացրել իրենց հմտությունները և ունակությունները, պատմում է Ներսես Իվանյանը։ Առավոտից երեկո թիկունքի մասնագետների պատրաստման զորամասում ընթանում են պայստազորայինների վերապատրաստման դասընթացները։ Հավաքին ներգրաված անձնակազմը ծանոթանում է դաշտային պայմաններում սննդի պատրաստման հիմունքներին, յուրացնում է խորհրդարական գործի ներկություններն ու հմտությունները։ Դի հոգին ներդնեք, ամենակարևորը։ Խմորը շաղվելուց վերջում է մի հատ խաչ եք քաշում, հոգին ներդնում եք եւ հացը շատ համով է ստացվում տղաներ։ Հավաքին ներգրաված տղաներից շատերը, ինչպես օրինակ Արմանը, նոր են ծանոթանում խորհրդարական արվեստի առանձնատկություններին։ Այդուհանդերձ, անթակույց հետաքրքրությամբ են մասնակցում անցկացվող դասաժամերին։ Զորացրվելուց հետո, զորացրվել եմ 2008 թվականին, առաջ անգամ եմ մասնակցում նմանատիպ հավաքների։ Հետաքրքիր էր, ուսուցողական էր, կրակային դասընթացների մասնակցեցինք, որը մոռացել ենք, որտեղ 14 տարի ամոթ չեմ մասնակցել։ 16 տոննա թխում ենք օրեգան։ Ի տարբերություն Արմանի, Սամվելը ժամկետային ծառայության ընթացքում կատարել է հաստուխի պարտականությունները։ Զինվորական կյանքը չի մոռացվում։ Այսօր էլ 25 տարի անց վերիշում ու ոգևորությամբ կատարում է հաստուխի գործը։ Անկեղծ ասած կարոդելի է, վերջին անգամ արել եմ 97 թվին։ Բայց հիմա սաղ ոնց որ տեսել եմ, միական թարթ անցածելնի սաղ անգիր հիշում եմ։ Զորամասի մեկ այլ հատվածում ընթանում է հավաքին ներգրաված խաղարարների դաշտային սննդի պատրաստման դասաժամը։ Խոսելով հավաքի մասին, պայստազորայինները պարտությամբ ու ոգևորությամբ կիսվում են դրանց ընթացքի ու տպավորությունների մասին։ Սովորել ենք դաշտային խոհանոցով աշխատել, պատրաստել ենք այսօր հնդկաձավարով շիլա, պահածոյացված մսով։ Հետո էլ, բացելով կացայի կափարիչը, հպարտությամբ ներկայացնում են ստացված արդյունքը։ Փորձում ենք ջանկու եռանդ ներդնել, որպեսզի ստացվի համեղ կերակուր, մատուցենք մեր զինվորներին։ Այսինքն ցածեր ենք ստանում։ Մինչ զրուցում էինք հավաքին ներգրաված խոհարարների հետ, հացթուխները դաշտային ջրոցից հանում են թխված տաք ու ախորժաբեր հացերը։ Ճիշտ է, հաստխելը սուրբ գործ է, սաղս էլ գիտենք, բայց զինվորի համար հաստխելը այդ կրկնակի սուրբ գործ է։ Ժոպե անց իր պատրաստած առաջին հացն է ամտեսում Արմանը։ Շատ համով է։ Գաղտնիքը որն է։ Հոգին։ Այսքան տղեկին ներդրած հոգին։ Պատրաստված հացի որակն է ստուգում նաև հավաքի ղեկավարը, տալիս գնահատականն ու հուշում թերությունները, որոնք հարկ է շտկել առաջիկա դասաժամերի ընթացքում։ Հավաքների գլխավոր նպատակն է, որպեսզի զորահավաքի ժամանակ քաղաքացիական անձը շատ արագ կարողանա քաղաքացիական կյանքից փոխարինվի զինվորական կյանքի և կարողանա օգտագործել, շահագործել պարենային ծառայության դաշտային տեխնիկական միջոցները, պատրաստի դաշտային պայմաններում ճաշատեսակներ համաձայն գործող նորմաների և թխի հաց։ Հավաքի կարևորությունը գիտակցում և ընկալում են նաև պայստազորայինները, որոնք իրենց հերթին շեշտում են, պատրաստ են առաջին իսկ անհրաժեշտության դեպքում ստացած գիտելիքներն ու ունակությունները կիրառել նաև առաջնագծում։ Ոչ մեկ չի կարող ասել վաղը ինչ կլինի ու հուսով եմ Աստված կարիքը չլինի, բայց գոնե պատրաստված լինենք, եթե կարիքը լինի մասնակցենք ինչ-որ մի ներդրում, թեկուզ այս առումով ունենանք։ Ես ամեն ինչը պետք է մեր հայրենիքին, մեր զինվորներին, եթե Աստված չանի պատերազմ լինի, մենք պարտավոր ենք այս ամեն ինչը անենք առաջնակցում։ Ներսես Իվանյան, Արթուր Տոնոյան, Զինուշ։
Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը հայտարարում է հումանիտարական ազերծման եւ փորձագիտական կենտրոն պետական ոչ առևտրային կազմակերպության գործադիր մարմնի տնօրենի թափուր պաշտոնը զբաղեցնելու համար անձի ընտրության մրցույթ։ Մրցույթը կանցկացվի 2022 թվականի մայիսի 23-ին ժամը 10-ին նախարարության վարչական համալիրի շենքում կադրային եւ ռազմակրթական քաղաքականության գլխավոր վարչությունում։ Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ կազմակերպության գործադիր մարմնի տնօրենի պաշտոն կարող է զբաղեցնել այն գործունակ չափահաս Հայաստանի Հանրապետության քաղաքացին, ով տիրապետում է գրական հայրենին, ունի բարձրագույն կրթություն, ձեռնարկատիրության կամ հանրային ծառայության առնվազն 3 կամ առնվազն 5 տարվա մասնագիտական աշխատանքային ստաժ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիական, աշխատանքային, հարկային օրենսգրքերի, պետական ոչ առևտրային կազմակերպությունների մասին, գնումների մասին, հաշվապահական հաշվառման մասին, բյուջետային համակարգի մասին, Հայաստանի Հանրապետության օրենքների, հումանիտարական ազերծման և փորձագիտական կենտրոն պետական ոչ առևտրային կազմակերպություն ստեղծելու և նրա կանոնադրությունը հաստատելու մասին, հակաականային գործողությունների ազգային չափորոշիչների հաստատելու մասին, Հայաստանի Հանրապետության կառավարության որոշումների և իր պարտականությունների պատշաճ կատարման համար անհրաժեշտ իրավական ակտերի, առնվազն 1 օտար լեզվի իմացություն, ինչպես նաև տրամաբանելու և տարբեր իրավիճակներում կողմնորոշվելու ունակություն, ֆինանսատնտեսական գործունեություն իրականացնելու կարողություն, համակարգչով և ժամանակակից այլ տեխնիկական միջոցներով աշխատելու ունակություն, աշխատանքի կազմակերպման և ղեկավարման անհրաժեշտ հմտություն և ենթակաների հետ վարվեցողության ու անհրաժեշտ էթիկայի կանոնների իմացություն։ Մրցույթին մասնակցելու համար դիմորդը մինչև 2022 թվականի մայիսի 2-ը ներառյալ կադրային և ռազմակրթական քաղաքականության գլխավոր վարչություն պետք է ներկայացնի փաստաթղթերը։ Լրացուցիչ տեղեկությունների համար զանգահարել 010 29 44 28 հեռախոսահամարով։ Հայկական բանակի ձևավորման հենց առաջին օրերից իրենց անուրանալի և կարևոր դերակատարումն են ունեցել ռազմական բժիշկները։ Նրանք հայ-զորականին հավասար աննահանջ պայքար են մղել, փրկել հազարավոր հայրենիքի կյանքեր և դա արել են շատ հաճախ վտանգելով սեփական կյանքը։ Նման անմնացորդ նվիրումի և իր գործի գիտակի օրինակ է ռազմական բժիշկ Դանիել Մկրտչյանը։ Դանիել Մարատիչը, ինչպես իր գործընկերներն են նրան դիմում, մասնակցել է հայոց նորագույն պատմության բոլոր վճռորոշ և օրհասական մարտերին։ Սակայն խոստովանում է Արցախյան վերջին պատերազմն ամենադաժան և ծանրն էր իր համար։ Մարդասեր, հեռանկատ մարդ, լավ վիրաբույժ, լավ անկեր, մարդ ամենաբուն իմաստով։ Բանակի գլխավոր վիրաբույժ, ռազմական բժիշկ Դանիել Մկրտչյանին այսպես են բնորոշում վերջին պատերազմը միասին անցած մարտական ընկերները։ Բուժծառայության գնդապետը զինված ուժերի կազմում է 1998 թվականից։ Երևանի պետական բժշկական համալսարանի շրջանավարտն ուսումը շարունակել է Ռուսաստանում։ Պարտադիր զինվորական ծառայության անցնելուց հետո էլ վճռել է մնալու նպաստել հայկական բանակի բժշկական ճակատի ամրապնդմանը։ Այս տարիների ընթացքում զբաղեցելով մի շարք պաշտոններ, ղեկավարելով Զանգեզուրի կայազորային կենտրոնական կլինիկական հոսպիտալները։ Իմ ծառայության ընթացքում միշտ հաջողվել է, ես չգիտեմ ինչով է պայմանավորված, բայց միշտ հաջողվել է ստեղծել իրականում թիմ, այն թիմը, որը որ իր առջև դրված խնդիրը թիմային ձևով կարողանում է հասնել մինչև վերջ, մինչև ավարտին, և բոլոր խնդիրները կատարվել են լիարժեք։ Ես Հայաստանում չէ կարծում։ Դե ոչ մի կերպարտի լավ ծնում ժամանակ ընթացքում դա ամբողջությամ կանցնի կարկավորես։ 40-ը մարտական գործողություններ տեսած բժշկի համար վերջին պատերազմն ավելի ծանր փորձություն էր, բայց այս մարտական խնդիրն էլ լիարժեք հաղթահարելի դարձավ շնորհիվ իր բացառիկ պրոֆեսիոնալիզմի։ Սեպտեմբերի 27-ին ինձ խնդիր դրվեց Ստեփանակերտի կենտրոնական հոսպիտալում կազմակերպել վիրաբուժական ծառայությունը։ Նույն օրը անմիջապես մեկնել եմ Ստեփանակերտ, այնտեղ կատարել 1 վիրահատություն ընդամենը և ծառայողական անհրաժեշտությունից ելնելով նույն օրը գնացել եմ Մարտունու առանձին բժշկական ջոկատ։ Եվս մեկ օր Մարտունիում անցկացնելուց հետո Դանիել Մկրտչյանը սեպտեմբերի 30-ին հրաման է ստանում տեղափոխվել Իշխանածոր և իր ձեռքն առնել ճիրականի մարտական դիրքերին առավել մոտ գործող Դաշտային հոսպիտալի ղեկը։ Հաշվառնելով տվյալ պատերազմի ժամանակ տվյալ ճակատի ուղղությունը, որը հարվածի հիմնական ուղղությունը էր, հաշվառնելով դա, ասենց ասեմ, էմոցիաներս գուցե սառած էին, գուցե շատ ավելի ասենց գործնական ու աշխատանքային, որ կարողանամ իմ վրա դրված և ապոչ գումարտակի վրա դրված խնդիրը փառքով, պատվով կարողանանք կատարենք ու չթողնենք ոչ մի վիրավոր առանց բժշկական օգնության։
Կրիվների ամենաթեժ շրջանում պրոֆեսիոնալ վիրաբույժի մուտքը իշխանաձոր նոր ուժ ու կորով է հաղորդում բժշկական գումարտակի անձնակազմին, և սպիտակ բանակի մարտիկներն էլ ավելի մեծ ոգևորությամբ են շարունակում իրենց առաքելությունը։ Ցուցաբերվել է բարձր աշխանի բժշկական օգնություն իր ղեկավարությամբ և իր օգնությամբ իհարկե։ Կատարվել են բազմաթիվ իրադարձություններ, որոնց ժամանակ իր օգնության կարիքն է եղել, բնականաբար անխոս եղել է մեր կողքին, լինելով և վիրաբույժ, և մարդ, և բժիշկ, բոլոր իմաստներով ամեն ձև մեր կողքին է եղել։ Նվիրյալ վիրաբույժը պատերազմում իր սխրանքների մասին չափազանց համեստորեն է խոսում։ Փոխարենը բժիշկներն են պատմում, որ չեր հասցնում շունչ քաշել։ Անգամ անօթաչու թրչող սարքերի անդադար և միալար գվվոցը չէր ստիպում Դանիել Մկրտչյանին դադարեցնել բուժօգնությունը, ինչը պայքարի օրինակ էր դառնում նաև մյուսների համար։ Երբ որ Դանիել Մարատի չի կողքին էիր, կապ չունի, որ դու առաջնագծին այդքան մոտ ես ու սպառնալիք կա, այնքան հանգիստ էիր քեզ զգում, ու մեր բժշկական անձնակազմից յուրաքանչյուրը կարող է փաստել, որ մոռանում էին, որ դաշտին այդքան մոտիկ են առաջնագծին, ու իրենք իրենց գործն են, ուղղակի իրենք իրենց գործն էին անում։ Դանիել Մարատիչի հանգստությունը նույն այդ դժվարին պահերին մեզ ստիպել է, որ մենք չվախենանք, չանհանգստանանք, շարունակենք մեր գործը, անկախ ամեն ինչից շարունակելու ենք, բայց իր ոգևորությունը և իր մոտեցումը մեր անձնակազմի հանդեպ ստիպել է, որ մենք հանգիստ շարունակենք մեր աշխատանքը։ Պետք էր ռեանիմացիայներ օգնում, պետք էր վիրահատարան, պետք էր առաջին օգնություններ ցույց տալիս, նա բոլորի կողքին էր, որպես իր աշխատանքի նվիրյալ։ Մարատիչը անհամար ու անդադար վիրահատությունների միջնադադարում հասցնում էր ոչ միայն կյանքեր փրկել, քաջալերել իր անձնակազմին, այլև սեր ու ջերմություն հաղորդել յուրաքանչյուր զինվորի։ Մեր վիրավորներից մեկն էր, այնպես թմբլիկ տղա էր, այրվածքներով էր ու բեկորային վնասումներ կար, նեղվում էր այդ իր ծանրությունից, որ դժվարությամբ էին դնում բան, Դանիել Մարատիչը մոտեցավ, ասեց, Պոնչո ջան, մի անհանգստացի, նայեթե քեզով է բուժում, գլխավոր վիրաբույժն է մոտեցել, դու էլ ուզում ես չբուժենք քեզ, լավ է լինելու ամեն ինչ, ու այն մոտեցումը ամեն մի զինվորին, որ իր երեխեքն են հաստատ, հասնում էր բոլորին ու ժամը կապ չուներ։ Դանիել Մկրտչյանի համար սկզբունքային էր, եթե վիրավորը հասել է հոսպիտալ, ապա պետք է ապրի։ Մարտադաշտում մարտնչող, բայց վիրահատական սեղանին սպառված ուժերով կյանքին հրաժեշտ տվող զինվորին ձեռքերով բառացիորեն խլել են այն աշխարից, պատմում են գործընկերները և մտաբերում պատերազմի հերթական դրվակը, երբ բժիշկներով միասին գրեթե անշնչացած մարմնին դարձյալ կենդանություն են հաղորդել։ Վիրավորը, որ բերվեց ինկասացիոն մեքենայով, այդ ժամանակ մենք մոտիկացանք չհասցրինք հիվանդին հանել, որ տանենք մեր վիրահատարան, քանի որ հիվանդի մոտ գիտակցություն չկար ու ինքը ծանր վիրավոր էր։ Այդ ժամանակ մոտիկանալուց Դանիել Մարատիչը գլխով խփում է ինքը ավտոմեքենայի դռան այդ սյունին, այդ անկյանը, ու վնասվում է իր գլուխը, բայց չի նայում ինքը այդ վնասվելուն, մենք այդ հիվանդին մաքսիմալ արագությամբ այդ հիվանդին ցենտրալ կատետրը տեղադրվում է ու հիվանդը փրկվում է այդ ժամանակ։ Թե ոնց ենք այդ փոքր տեղը մենք երկուսով ինտուբացիա արել այդ վիրավորին, հիմա որ ասեք երկուսով մտեք մեջը, իջեք չենք կարողանա, ու աստծուն փառք, այդ վիրավորը ապրում է մինչև այսօր։ Հայրենիքի պաշտպաններին փրկելիս բժիշկը նաև ինքն է ծանր հիվանդացել, աշխատել է 39 աստիճան ջերմելու պայմաններում, բայց ենթակա անձնակազմին լքելու հրամանը հրաժարվել է կատարել։ Ձայնը ամբողջությամբ կտրվել էր, բարձր ջերմություն ուներ, բայց դա չէր խանգարում իրեն մնալ անձնակազմի և վիրավորների կողքին, և նույնիսկ այնքան էր ձայնը կտրվել, որ երբ որ զանգում էին իր հեռախոսին, ես էի պատասխանում, և ինչ որ ինքը պետք է փոխանցել, ես էի խոսում բարձրախոսի միջոցով, բայց դա չխանգարեց, որ նա մինչև վերջ մնաց իր անձնակազմի կողքին։ Իրականում այն հոգեկան ապրումները, որ յուրաքանչյուր վիրավորի հետ խաղաղ պայմաններում մեկ վիրավորը գուցե կբերեր ծանր ստրեսի, ծանր ապրումների, այդ օրերին իհարկե բազմաթիվ վիրավորների մեջ գուցե օգտագործելով օրգանիզմի բոլոր պաշարները և ֆիզիկական և հոգեբանական և հոգեկան պաշարները դիմակայում ես, կուտակվածը կարողանում ես օգտագործել, իսկ իրականում ծանր ստրեսային վիճակ և ֆիզիկական և հոգեբանական գերհոգնածություն զգում ես, զգացել եմ, անձամբ ես զգացել ապրել եմ մարտական գործողությունների ավարտից հետո։ Փորձառու ռազմաբժշկի շնորհիվ, չնայած թշնամու թիրախավորմանն ու բազմաթիվ հարվածներին, Իշխանաձորի հոսպիտալը կանգուն մնաց մինչև ջրականի անկումը։ Իշխանաձորից հեռանալուց հետո Դանիել Մկրտչյանի հրամանատարությամբ բժշկական գումարտակը կյանքեր փրկելու իր առաքելությունը շարունակում է որոտանում։
ստեղծված իրավիճակը թե ապահովության, թե կոմֆորտի առումով, թե բժշկական օգնության շարունակական ցուցաբերման առումով ինչ որ բանի հասել ենք, հաջորդ этаպում ինչի մասին մտածենք, մեզ ինչ կարա նաև սպասվի հաջորդ քայլին ու միշտ այդ քայլերի մասին ինքը բարձրաձայնում էր։ Եվ քողարկումը ճիշտ կազմակերպեց հոսպիտալի եւ տարահանումը, որի շնորհիվ իրականում շատ բազմաթիվ կյանքեր են փրկվել մեր մոտ։ Վիրաբույժի եւ իր անձնակազմի անհամար ջանքերի արդյունքում Իշխանաձորի հոսպիտալում արձանագրվել է մահացության ցածր ցուցանիշ, իսկ հազարից ավելի վիրավորներ նոր կյանք են ստացել։ Որպես առաջնորդի Դանիել Մկրտչյանի համար թանկ էր նաեւ բժշկի կյանքը։ Իհարկե, հիմնական խնդիրը դա մեր վիրավորներին բժշկական օգնություն ցուցաբերելն է, բայց որպես հրամանատարի ինձ համար մեծագույն խնդիրը նաեւ իմ ենթակա անձնակազմի անվտանգությունը, որը ստացվել է գավացել ենք ճիշտ կազմակերպման արդյունքում, ես ասեմ գրեթե անկորուստ, անձնակազմի կորուստ ընդհանուր մեկ վիրավորում չենք ունեցել եւ չենք ունեցել գրեթե մեր բժշկական սանիտարական տեխնիկայի եւ բժշկական սարքավորումների որևիցե կորուստ չենք ունեցել։ Բանակի գլխավոր վիրաբույժն ու բուժծառայության գնդապետն այսօր էլ շարունակում է իր հայտնանվեր գործունեությունը։ Օրվա յուրաքանչյուր պահի պատրաստ ու պատրաստական մասնագիտական իր կարողությունները ծառայեցնել ԻՇ հայկական բանակի բարարության եւ զինվորականի կյանքի ու առողջության պահպանության։ Լաուրա Մամյան, Սիփան Գելումյան, Զինուշ։ Մեր հաջորդ տեսանյութի հերոսը նույնպես անմահների գնդից է։ Կամավորական Արշակ Մելիքյանը կռվեց ամենաթեժ ճակատներից մեկում, զոհվեց հոկտեմբերի 6-ին Մարտակերտի շրջանում տեղի ունեցած մարտերում։ Արշակ Մելիքյանն ընկերների հետ առաջնագիծ էր մեկնել պատերազմի առաջին իսկ օրերին։ Հայրենասեր հայորդին աննացոր նվիրումով կռվեց, պայքարեց ու հերոսացավ, հետմահու պարգևատրվելով արիության համար եւ մարտական ծառայության մեդալներով։ Ի դեպ, նրա զոհվելուց հաշված օրեր անց լույս աշխարհ եկավ Մելիքյանների երրորդ ծավակը։ Դրոյի հավատարիմ զինակիցը դաշնակցական խեչոն էր, որ 1915 թվականին հետյալ Վաշտի գլուխն անցած մայիսի 5-ին առաջինը մտավ ազատագրված վան։ Մեծ հորեղբոր մասին այս պատմությունը սերնդեսերունդ պահպանվել է Մելիքյանների ընտանիքում, իբրև սրբազան նշխար ի պահ տրվել ժառանգներին։ Արշակն ինքն էլ մեծ հպարտությամբ էր պատմում իր սասունցի ու անեցի նախնիների մասին, նրանց մասին, որոնք գլուխ չխոնարեցին յատաղանի առաջ, որոնք մինչև վերջին պահը պայքարեցին հանուն իրենց հայրենի հողում ապրելու իրավունքի։ Մայրը Սասուն գավառից են, իսկ հայրը Ձիթանկով գյուղից էին, երևի արդեն ծնողների սեր այդ ամեն ինչ էր մի քիչ էլ գալիս, արդեն Արցախի մասին դեռ խոսքեր չկա, աղջիկներին տրամադրում էր, որ Արցախը մերն է, մենք պետք է սիրենք, ու խոսքեր տվել, որ պետք է գնանք անպայման Արցախ։ Հենց այս հավատամքով տոգորված էլ Արշակն առաջիններից մեկը կամավորագրվեց 2020-ի սեպտեմբերի 27-ին ու մի քանի օրով ընկերների հետ բյուրականում պատրաստություն անցնելուց հետո մեկնեց Արցախ։ Խոսել ենք հոկտեմբերի 4-ին վերջին անգամ, ընդամենը 1 րոպեով հարցրեց ոնց եք, երեխաներին բոլորին հարցրեց, մեր տանը Հարութի աղջիկը, եղբոր աղջիկը Արշակին նոր էր ծնվել, ընդամենը 10 օրեկան էր, իրանից առաջինը հետաքրքրվեց, որտեղ շատ-շատ էր սպասում Օֆելիի ծնունդին, ու դա եղել է վերջին խոսակցությունը, բոլորիս հետ հերթով խոսել էր, առանձին-առանձին բոլորիս զանգել էր տանացիներին։ Մարտակերտի շրջանի հյուսիսարևելյան Վարնկաթաղ, նույնինքը Լյուլասաս կոչվող բարձունքի հետգրավման ռազմագործողության ժամանակ էլ նահատակվեց Արշակը։ Զինակից ընկերների հետ հաջողվեց թշնամու ձեռքից հետ վերցնել ռազմավարական կարևոր նշանակության բարձունքը, ավաղ Արշակի ու 23 ծառայակիցների արյան գնով։ Ամսի 6-ից սկսել են ռմբակոծելը բարձունքը, ամսի 10-ի հրադադարի ժամանակ, այդ մի կես ժամ, մի ժամվա մեջ տղեկի աճյունները նոր կարողացել են իջացնել վերային որոշում։
Արշակն առաջնագից մեկնեց, չսպասելով որդու ծնվելուն։ Նարինեին մեկնելուց առաջ ասել էր. Տիգրանն առանց ինձ էլ կծնվի։ Ինքը մեկնել էր Արցախ, որպեսզի Տիգրանը հաղթանակած ու խաղաղ հայրենիքում ծնվի։ Տիգրանը ծնվեց հոր զոհվելուց օրեր անց, հոկտեմբերի 23-ին։ Նարինեն գիտի, դժվար է լինելու։ Գիտի, Տիգրանի հարցերին դեռ պիտի կարողանա պատասխանել, բայց անպայման որդուն պատմելու է իր ապուպապի, Դրոյի Զինակից, խմբապետ Խեչոյի ու հոր Վարնգաթաղի համար մարտերում նահատակված կամավորական Արշակ Մելիքյանի մասին։ Երբեմն հասկանում եմ, որ շատ դժվար է, երբեմն դառնում եմ անզոր, բայց հետո մեջից ինչ-որ մի ուժ եմ գտնում, որ չէ, ես իրավունք չունեմ, ես 3 երեխաների մայր եմ։ Արշակն ու Նարինեն ծանոթացել էին ուսանողական տարիներին։ Արշակը սովորում էր Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայում, Նարինեն Ռոմանոս Մելիքյանի անվան երաժշտական ուսումնարանում։ Երկուսն էլ ժող վոկալ բաժնում էին ուսանում։ Այդ տարիներին Արշակի նախաձեռնությամբ մի խումբ երիտասարդներով ազգագրական երգի պարի խմբակ էին կազմավորել, որի անդամներից մեկն էլ Նարինեն էր։ Երգում էին տարբեր երգեր, ժողովրդական, հեղինակային տարբեր երգեր։ Հետո որոշ ժամանակ հետո արդեն մեր կապը փոխվեց, ինձ համար ընկեր Արշակը դարձավ Արշակ։ Արշակն ավարտել էր նաև Ջիվանու աշուղական դպրոցը և որոշ ժամանակ Սասուն ազգագրական համույթի անդամ էր։ Այն հայավոր ազգ նուրանա ու այլ ազգարնա։ Իր մեջ այդ հայրենասիրությունը դա բոլորին է հայտնի, էլի։ Այդ իր հայրենասիրական երգերից սկսված մինչև որ իր համար Արցախը այդ ամեն ինչ էր։ Արշակի աճյունն ամփոփված է հայրենի Պրոշյան գյուղի Զորաց Պանթեոնում, ազատագրական պայքարի գաղափարակիրների կողքին։ Մի օր գուցե, երբ Տիգրանը հասուն պատանիկը դառնա, կհասկանա, որ պայքարն այդ դարավոր իր ապուպապ Խեչոյից հասել է Արցախ, հասել իր համագյուղացի Պետրոս Ղևոնդյանին, հետո հասել իր հորը Արշակ Մելիքյանին։ Պատգամ է նաև իրեն, պատգամ այն մասին, որ պայքարն այս պիտի անպայման պսակվի վերջնական հաղթությամբ ու հաստատուն խաղաղությամբ։ Ով գիտե, գուցե մի օր Խեչոյի, Պետոյի ու Արշակի հոգիներն էլ խաղաղություն կգտնեն։ Նայորը Համբարձումյան, Արամ Սիմոնյան, Զինուժ։ Եթերում Զինուժն էր շաբաթվա առանցքային իրադարձություններով։ Հետևեք մեզ նաև վիրտուալ դիրույթում բանակային օրություններին ծանոթանալով առցանց։ Մեր հաջորդ հանդիպումը զինվորական կարգապահությամբ ուղիղ մեկ շաբաթ անց է, նույն տեղում, նույն ժամին։ Մնացեք խաղաղությամբ։